Kari, du siehst, per nisser sich weh, da daro des als barschi warni chma odnen. Tov li do javachet is mit tata zeda, da trebschi kari schlebi puha odnen. Moch gio da kari grubles moch gio da, da paravnis mit tata zeda zirzo da kari, modi oda ninam tebit modi oda, da moch konda sana treli vazis čvari, tov li tebit hgir da voda otkom zari, visu da ha zvar dobi sa stovlim sevde, mtebze, mtrem sa hakitra, romeli a kartis gzaim, mtrem sa otra, sakar feloaris ese, mjedina, zuti Igrdom Schobli Sevda, Magram Zmena, Rauden, Stovli, Ido, Javachet ist mit Tata Zeda, da treibt sich Karischlebi Braudnen. Elektros Umtau, da Pauta, Horzieltau, Roma Sigdeli, Gana Karoida, Schmagi Das Buneda, Zoreba Sofel Samuan, Cheshenu Palo Ganswene, Sulta Mitzuale Vulta, Monata Dam Hevalta, Pisa Tatskra, Prisgarda Zuale Vulta, Badgisan Adlisa, Sadgisam Tuani, Lovan Sadisa, Gansa Svene Bilsa, Sakat Smopare Wagner Tvanshe, und der Amit Varas Katzi, Gomelitz Kondes Dara Zodos Ramitushem Kolo Karutsko, Pauli Sagan, Sitwisa, das immer Tescheni Simmer, der Saukunoda, Sitwasheni Cheshmait Ramitushem Karacht Goma, Das Hore Bada Ganswene, Bamitzwale Bunta, Das Honen Chuen, Ապրիլին 9-ի նախալքալակում հարգեցին հանուն հայրենիքի զոհված 21 վրացիների անմար հիշատակը։ Ապրիլի 9-ի զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողի մոտ առավոտվանից այցի են գալիս ախալքալակցիները եւ ծաղիկներ խոնարում։ Այս տարի օրը համընկավ հայ առաքելական եկեղեցու հարության տոնի հետ։ Ուստի բուն արարողակարգը սկսվեց ժամը 13:00-ին։ Վրաց եկեղեցու հոգևորականները աղոթքի խոսք ասացին։ Վրաց ժողովրդին ու Վրաստանին գովերգող ոտանավորներ ներկայացրին ախալքալակի Վրաց դպրոցի եւ Բավրայի հանրային դպրոցի աշակերտները։ Մե միմինավոր վախտանգիս ծենտա քարտել թայնավոր մե փեթամարիս դարբաշի մոուսենարի ճախի վար արա գելեմիս խանջալի շոթած պայեմիս դաստի վար Sagaze war, wer am Schnauft, Peristus, Meragazi war, Metzmindanino Sitma, damit Schwanzet, Mebis, Quanzi war. Ծաղիկներ խոնարելու են եկել հայ առաքելական եկեղեցու հոգևորականները, տեղական ինքնակառավարման մարմնի ներկայացուցիչներ եւ տարբեր կազմակերպությունների աշխատակիցներ։ Ուպերվանես ყოველშა ყველას მოგილოცავთ ეს არის ბზობის ანუ უფლის დიდები ჩესვლა იერუსალიმში ჩვენი ეკლესიისთვის. Ხოლო სომხური ეკლესია დღეს აღნიშნავს ქრისტეს ბრწყინვალე აღდგომას და მოგილოცავთ ყველას, მინდა რომ ჩვენ სომეხ ბრელს მივესალმო სომხური მისალმებით ქრისტოს ჰარიავი მერელოც და დაემთხვა დღეს 9 აპრილი დაემთხვა ამ დიდებულ დღესასწაულებს და ეს არის შეიძლება ითქვას პასუხი ყველაფერზე ეს არის პასუხი იმაზე თუ ისთვის ჭირდება აი მამა ნიშანი არქიმანდრიტი ნიშანი რომელიც გამოდიოდა დღეს სიტყვით მან თქვა რომ ეს არის უძველესი სიტყვები ტერტულიანესი რომ მოწამეების სისხლი არის თესლი ეკლესიისა და აი ეს არის დღევანდელი დღის მთავარი ამბავი და მე მადლობა მინდა უთხრა ახალქალაქის ხელისუფლებას ხალხს სომხურ ეკლესიას განსაკუთრებით მე რო ჩამოვედი 2002 წელს დავინიშნე მე როგორც მდამთავარი ამ ხარეში და მინდა გითხრათ რომ დიდი ხნის ტრადიცია იყო რომ 9 აპრილს ყველა იყრიბებოდა აქ ამ ადგილას მაშინ ეს ძეგლი არის და სომხი ხალხი უსამძიმრებდა ქართულ ხალხს 9 აპრილს ხოლო 24 აპრილს ქართველი ხალხი მიდიოდა შემდეგ და უსამძიმრებდა და ესე გავაკეთებთ აუცილებლად სომხ ხალხს გენოციდის დღეს და ბოლოს მინდა გითხრათ, რომ როდესაც ჩვენ ფეხით პირველად გამოვიარე წმინდანინოს გზა, ეს იყო 1999 წელი 1 ივნის დავიწყეთ ფარავნის წმინდან და როდესაც ჩამოვედით ამ ხალახში, ახალ ქალაქში 1999 წელს, ეს იყო ზუსტად იმ დროს, როდესაც მოხდა 9 აპრილის ტრაგედია. აქ უკვე იდგა აი ეგ გვერდზე არის ქვა, ეს არის მემორიალი, სადაც წერია, რომ აქ უნდა დაიდგას 9 აპრილის ძეგლი. და აი ამის შემდეგ უკვე ეს იყო აღნიშნა ქალაქის მიერ, ესე იგი ეს ქალაქი აღნიშნავდა უკვე 9 აპრილს იმავე წელს. და აი გავიდა არამრავალი წელი და მართლაც ეს ძეგლი აღიმართა აქა
Da ist Aris, wie der Gitratro, ist Ari Kartoli, das Omechi Kalkis, Tanatschorevis, Sichuarulis, Megubrubis. Da Irtianubis Symbol. Ես այսօր ես էի պատարակիչը, ես էի ծառայում եկեղեցում եւ պատարակի ընթացքում ես մտովի այսօրվա նահատակների մասին էի մտածում եւ հաղորդումների դասն եմ։ Նաեւ այս նահատակները իրենք ինձ հիշեցնում են վաղ եկեղեցում, նախնական եկեղեցում, գիտեք, որ եղել են շատ նահատակներ, ովքեր որ քրիստոնեությունից չեն հրաժարվել եւ դրա համար իրենց նահատակել են, իրենց սպանել են։ Եվ եկեղեցու պատմությունը ինքը մի աս խոսք է փոխանցել մեզ, մի ասացված է փոխանցել, որը հնչում է այսպես. նահատակների այունը եկեղեցու սերն է հանդիսացել։ Ուրեմն վաղ եկեղեցում, հին եկեղեցում այս նահատակների սխրանքը, քաջությունը որն է, որ իրենք չեն հրաժարվել քրիստոնեությունից եւ դրանով ինչե վերջ տարել են Քրիստոսի հավատը եւ դրանով եկեղեցին ուժեղացել է իրենցով։ Ես հենց այս իմաստով էի հիշել ապրիլինյան նահատակներին, վրացի մեր եղբայրների նահատակներին եւ իրենց համեմատում էի այս վաղ քրիստոնեության նահատակների հետ։ Ապրիլինի նահատակները իրենք եւս գաղափարի եւ Վրաստանի փայլուն ապագայի նկատմամբ ունեցած հավատի համար են գնացել։ Եվ որ ամենակարևորն է, իրենք իրենց գաղափարից հետ չեն կանգնել եւ իրենց կյանքով են նույնիսկ վկայել Վրաստանի անկախության գաղափարը։ Սիրելի բարեկամներ, այսօր մենք գիտենք, որ Վրաստան Հանրապետության համար, մեր երկրի համար շատ ծանր ու դժվար օր է, որովհետև 1989 թվականի հենց ապրիլի 9-ին իրենց երկրի ազատության ու անկախության համար պայքարող մարդիկ, թվով 22 մարդ մահացան իրենց երկրի անկախության պայքարի համար։ Հայերը եւ վրացիները համարյա թե նույն ճակատագրին արժանի ժողովուրդներ են, ինչպես մեր վրաց եղբայրները, այնպես էլ հայ ժողովուրդը, մարդիկ, որոնք պայքարել են իրենց ազատության եւ անկախության համար, ենթարկվել են օտարների կողմից միշտ դժանքի։ Չնայած այդ ամեն ինչին, բայց որպես մենք այսօր անկախ պետություն, ձեր ձեռքի տված, կողքի կանգնած, ուսուսի տված, մենք կատարում ենք, որպեսզի մեր երկրները բարեկամանան եւ զարգանան։ Այսօր ապրիլի 9-ն է։ Շատ ցավալի եւ ուրախանալու տոն է, որովհետեւ ազատություն է վրաց ազգը հայտնաբերել։ Եվ մենք Բաբրայի միջնակարգ դպրոցի հայկական դպրոցը ամեն տարի ապրիլի 9-ին իմ աշակերտներով միշտ գալիս ենք եւ մասնակցում ենք այսի տրագիկ տոնին։ Եվ պետք է գալող սերունդները բոլորը հիշեն անցյալը, գիտենան իրենց պատմությունը, որ գիտենան, որ հաոսն ու քարտլոսը միշտ միասին են եղել եւ պետք է միշտ միասին լինեն հավեր։ Այո, այսօր ցավոք մահացան 20 երիտասարդ եւ ոչ երիտասարդ մարդիկ, եւ նրանք այսօր արժանի են այն ծաղիկներին եւ ծափարություններին, որոնք հնչելու են հենց իրենց համար։ Այսօր մենք Բավրայի հանրային դպրոցի աշակերտներով եկել ենք այստեղ, որպեսզի մենք փոքր սփոփենք վրացիների ցավը եւ ինչպես ոտանավորներ նվիրենք մեր մահացածներին։ Մեր երեխաները սկզբում հարցրեցին մեզ, արդյոք ինչի մասին է խոսքը։ Մեր սիրելի Ջուլիետա Շիրինյանը պատմեց նրանց, եւ շատ աղջիկներ հուզվեցին այդ պահին։ Ցավոք, այսօր ոչինչ չեն կարող փոխել եւ մեծ սուք է հայերի եւ վրացիների համար։ Իհարկե մեծ սուքը պատկանում է վրացիներին, բայց մենք որպես ջավախահայ հայ բնակ հայեր կիսում ենք վրացիների ցավը եւ այսօր էլ կանգնած ենք այստեղ մեր վրացի ժողովրդի կողքին։ Ապրիլի 9-ին Վրաստանը նշում է անկախության վերականգնման օրը, եւ 1989 թվականին Թբիլիսիում Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունների Միության Պաշտպանության Նախարարության զորքերի կողմից բազմահազարանոց հանրահավաքի ծրման զոհերի հիշատակի օրը։
Ապրիլի 9-ը Վրաստանում հանգստյան օր է, ազգային միասնության քաղաքացիական համաձայնության եւ հայրենիքի համար զոհվածների հիշատակի օր։ Հանրահավաքի ծրման հետևանքով զոհվել է 21 մարդ, որոնց մեծամասնությունը կանայք են եղել։ 1989 թվականի ապրիլի 9-ին Թբիլիսիում տեղի ունեցած իրադարձությունների հետաքննման համար ԽՍՀՄ ժողովրդական պատգամավորների համագումարի կողմից ստեղծվել էր հանձնաժողով Անատոլի Սոբչակի գլխավորությամբ։ Հանձնաժողովը եզրակացրել է, որ ցուցարարների դեմ անհամամասնական ռազմական ուժ է կիրառվել։ 1989 թվականի ապրիլի 9-ի օրը, կամ ինչպես այն հետո սկսեցին անվանել Արյունոտ Կիրակին, 34 տարի առաջ բեկումնային դարձավ Վրաստանի համար։ Ուղիղ 2 տարի անց, 1991 թվականի ապրիլի 9-ին, ազգային շարժման առաջնորդ Զվիատ Գամսախուրդյան, Վրաստանի ապագա նախագահը, հայտարարեց Վրաստանի անկախության վերականգնման մասին։